Մոտ 3 տասնամյակ ժամանակավոր տնակներում բնակված Վանաձորի այս ընտանիքները 2019-ից 2020 թվականներին վերջապես տեղափոխվեցին բնակարաններ։ Արխիվային այս կադրերում նրանք պատմում են, թե ինչպես են տասնամյակներ շարունակ բնակվել ու գոյատևել մեղմասած անմարդկային պայմաններում, չունենալով կենցաղային ու կոմունալ հարմարություններ։ Տարիներ շարունակ նրանց ամեն օրը պայքար էր ցրտի, խոնավության ու անորոշության դեմ։ Հույս ունենք, բայց ոչ կապ էլի, ասենք Ոչը 30 տարի ապրում, 30 տարի շատ նավոր, 60 տարի կովինը, բայց այդպես է Դոմիկը նեղվածություն էր, իսկանս չէին կամ Դոմիկը տեղավորվենք, մեր պայմանները շատ ծայրահեղ եղել։ Էլ չեն կրի են տնակի ապրող պիտակի կարգավիճակը, որ երեխաները լրվում են դրանից, իրանց կյանքներ կփոխվի, կմտնեն նոր շրջապատ, նոր ընկերներ, չեն զգա իրանց ընդգճված, ոնց որ ասենք ընդեղ էինք ապրում, երեխաները շատ նեղվում էին։ Բնակարանները Վանաձորի բազմազավակ 5 ընտանիքի 2019-ից 2020 թվականներին նվիրել էր ազգային բարերար Սամվել Կարապետյանն ու Կարապետյան ընտանիքը։ Սա նրանց հերթական բարեգործական ծրագիրն էր ուղղված սոցիալապես անապահով եւ բազմազավակ ընտանիքների բնակարանային խնդիրների լուծմանը։ Շատ շնորհակալ եմ իրանց, որ չեն ատեսել իմ ընտանիքը, նկատել են իմ բազմազավակ ընտանիքը, իմ երեխաներին ու մեծ օգնություն են արել մեզ համար։ Մի երազել ենք, որ այս մեծ Շատ ուրախ եմ։ Տասնամյակների սպասումից հետո այս ընտանիքների համար վերջապես փակվեց ժամանակավոր տնակների էջը։ Կարապետյանների բարեգործությունը, որոնց մասին երբևիցե չի բարձրաձայնվել, նրանց վերադարձրեց արժանապատիվ ու ապահով կյանքի։